Բարև ձեզ։ Եթերում տեսակետն է, տեսակետի հյուրը այսօր Լոռու մարզպետ, Հայաստանի Հանրապետական կուսակցության Լոռու մարզային կազմակերպության նախագահ, պարոն Արթուր Նալբանդյանն է։ Բարև ձեզ, պարոն Նալբանդյան։ Բարի երեկո, պարոն Աշոտյան։ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների քարոզարշավը ավարտվում է, և շատ կարևոր է լսել ձեր գնահատականը քարոզարշավի վերաբերյալ։ Ինչ դիտարկումներ ունեք? Անկեղծ ասած, ես քարոզարշավի առաջին օրվանից մինչ օրս լուր հետևում եմ քարոզարշավի ընթացքին։ Պետք է ասեմ, որ կցանկանայի, որ քարոզարշավը այլ մակարդակի վրա լիներ։ Շատ լավ պատկերացնում եմ, թե տեղական ինքնակառավարման մարմինները, թե ավականու դերը և նշանակությունը, և թե տարածքային կառավարումը։ Պետք է ասեմ, որ եթե կողքից նայենք մի պահ, թվում է, թե այս ընտրությունները Վանաձորի հետ ընդհանրապես կապ չունեն։ Այս ընտրությունները ուղղակի ազգային ժողովի ընտրություններ են։ Շատ լավ է, որ մեր քաղաքական կուսակցությունները վերջապես հասկացան, որ 2017 թվականի ապրիլից առաջ պետք է նաև ակտիվ լինեն համայնքներում։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ քաղաքական ուժերի ակտիվությունը կապված է 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունների հետ։ Բայց երբ որ դու որպես հեռուստադիտող, որպես վանաձորցի հետևում ես քարոզարշավի ընթացքում, պետք է ասեմ, որ բոլոր քաղաքական ուժերը, բացի իրենց կուսակցությունների գովազդից, գրեթե ոչնչով չեն զբաղվում։ Բայց մեզ համար կարևոր է, որ հատկապես քարոզարշավի ընթացքը, որը նախատեսվում է մեր բնակիչներին, մեր վանաձորցիներին, որպեսի քաղաքական ուժերը իրենց տեսակետները ներկայացնեն Վանաձորի զարգացման մասով, իրենց նախընտրական ծրագրերը կարողանան ներկայացնեն մեր վանաձորցիներին, և ըստ այդ վանաձորցին պետք է կատարի ընտրություն։ Սահոք սրտի մենք Վանաձորի անունը նույնիսկ հատուկենտ ենք լսում։ Սա իհարկե ինձ մտահոգում է, և բնականաբար ինձ թվում է, որ մենք վերջ-վերջո պետք է հասկանանք, որ գործ ունենք Հայաստանի Հանրապետության երրորդ քաղաքի հետ մեծությամբ, և այս առումով շեղվել ընտրական բուն պրոցեսից, շեղվել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից, և ամեն ինչ տանել, որպեսզի 2017-ին որևէ քաղաքական ուժ հաջողություն ունենա, ես բնականաբար այդքան էլ ճիշտ չեմ համարում։ Սակայն կներողություն, նկատի ունեք ստուգատեսի անցկացումը ճիշտ չեք համարում։ Սա ոնց որ նաև ստուգատես լինի, չէ՞, ընտրություններից առաջ, խոսքը վերաբերում է ազգային ժողովի ընտրություններին։ Ցավոք սրտի այդպես է, և այս առումով ստուգատես որոշ քաղաքական ուժերի համար, և փորձել խաղալ մարդկանց նուրբ լարերի հետ, փորձել ամեն ինչ կապել քաղաքական կուսակցությունների հետ, ես բնականաբար այդքան էլ ճիշտ չեմ համարում։ Համենայն դեպս լավ է, որ գոնե քաղաքական ուժերը ապրիլյան ընտրություններից առաջ որոշ ակտիվություն դրսևորեցին, թե իրենց կուսակցության մասով, թե Վանաձոր քաղաքում քաղաքական պրոցեսները մի փոքր ավելի աշխուժած։ Պարոն Նալբանդյան, դուք հանդիսանում եք Հանրապետական կուսակցության մարզային կառույցի ղեկավարը, և միանշանակ դուք էլ եք մասնակից Հանրապետական կուսակցության քարոզարշավին։ Շատ հետաքրքիր է, թե ինչպես եք ձևավորել թիմը, որը որ ներկայացվել է քարոզարշավի ընթացքում։ Ինչ կարևոր սկզբունքներով է թիմում առաջին համարի առկայությունը։ Խոսքը վերաբերվում է Մամիկոն Ասլանյանին նաև։ Քանի որ սա թիմային ընտրություն է, և մենք բազմից խոսել ենք թիմի մեր անդամների ընտրության մասին, հիմա էլ կներկայացնեմ, մենք թիմում փորձել ենք ընդգրկել
բոլոր այն մարդկանց, ովքեր կարող ուժեր են, ովքեր ի վիճակի են Վանաձորում տեղական ինքնակառավարման մարմիններում որպես ավականու անդամ պիտանի լինեն Վանաձորի քաղաքապետարանի արդյունավետ կառավարման գործին։ Ընտրության մեջ ընտրել ենք նաև փորձառու, նաև նախկին ավականու անդամներ, ներկայիս ավականու անդամներ, ճանապարհ անցած մարդիկ, ընտրության մեջ կարևորել ենք նաև ոլորտային ընտրությունները, որովհետև տեղական ինքնակառավարման մարմինները ի վերջո իր գործառույթների մեջ շփվում է բոլոր ոլորտների հետ գրեթե։ Ընտրության մեջ մենք փորձել ենք նաև տարբեր սերունդներից ընտրություն կատարենք, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ ունենալ մեր շարքերում փորձառու մարդիկ, ովքեր կարող ուժեն Վանաձորում, իհարկե մեզ համար շատ կարևոր է։ Մեզ համար շատ կարևոր է ներկա սերնդի առկայությունը մեր ցուցակի մեջ, մեզ համար շատ կարևոր է երիտասարդների ներկայությունը մեր ցուցակների մեջ, եւ այդ սահուն սերնդափոխությունը մենք պետք է մեր երիտասարդների միջոցով ապահովենք։ Ցուցակը հիմա հրապարակել ինստում է տեղին չի, որովհետեւ այս կարուզարշավի ընթացքում բոլորը գիտեն, թե մեր ցուցակում ինչ արժանի մարդիկ են տեղ գտել։ Իսկ ինչ վերաբերվում է մեր առաջի համարին, ապա բազմից ասել եմ, հիմա էլ կրկնեմ, մենք շրջանառության մեջ ունեինք բազմաթիվ մեր կուսակցական ընկերներ, ովքեր հավակնում էին քաղաքապետի մեր ցուցակը գլխավորելու պատվին։ Պետք է ասեմ, որ մենք ինքներս, մեզ համար շատ կարևոր է, որ մարդը լինի պրոֆեսիոնալ, մարդը լինի կիրթ, գրագետ, խելացի, բանիմաց, եւ ամենակարևորը սիրի իր քաղաքը։ Այս առումով մենք առաջնորդվել ենք, իհարկե առաջնահերթությունը տալով նաև հասարակության կարծիքին, որովհետև ինձ համար գոնե հասարակության կարծիքը ամենաբարձր տեղում է գտնվում։ Եվ մենք մեր ներքին մոնիտորինգների արդյունքով հասկացանք, որ մեր առաջի համարը Մամիկոն Ասլանյանը սիրված է ոչ միայն իր շրջապատի, այլ նաև սիրված է վանաձորցիների կողմից, ընդունելի է, որովհետև ինքը ունի բոլոր այն հնարավորությունները, որ կարող է դառնալ Վանաձորի քաղաքապետ։ Դրա համար ցուցակը գլխավորեց հենց Մամիկոն Ասլանյան։ Շնորհակալություն։ Պարոն Մարսպետ, հանրապետական կուսակցությունը քարոզարշավի ընթացքում եւ ոչ միայն քարոզարշավի անընդհատ մեղադրանքներ են հնչում անարդյունավետ, վերջին տարիներին անարդյունավետ կառավարման, նույնիսկ ոչ միայն վերջին տարիներին, այլ 17 տարվա անարդյունավետ կառավարման հարցում։ Այս առումով ինչ կասեք, հանրապետական կուսակցությունը արդյոք կառավարել է այդպես անարդյունավետ, թե ինֆորմացիայի պակաս է, թե… Նախ սկսենք նրանից, որ անարդյունավետ կառավարչին 17 տարի չեն ընտրում, բնականաբար մենք խոսում ենք նաև տնտեսական որոշ խնդիրների մասին, խոսում ենք նաև սոցիալական խնդիրների մասին, որը իրոք արկա եւ մենք երբեք չենք թաքցրել։ Բայց կապել ամեն ինչ քաղաքապետանի անարդյունավետ կառավարման հետ, ես կարծում եմ ճիշտ չի, եւ պետք է մեր քաղաքական գործընկերները ավելի օբյեկտիվ լինեն, որովհետեւ պատճառները իրենք ինձանից շատ լավ են պատկերացնում, ուղղակի նախընտրական շրջանում փորձում են նաև ինչ որ ձևով մարդկանց մոլորության մեջ գցել։ Պետք է ասեմ, որ մեր քաղաքական ուժերը մեղադրելով անարդյունավետ կառավարման մեջ, դա շատ լավ գիտակցում է։ Ես ուզում եմ ուղղակի օրինակ բերել, խոսում են ճանապարհաշինարարության մասին։ Այո, Վանաձորում ներքին ճանապարհների խնդիր ունենք, բայց պետք է հասկանալ, խնդիրը ինչից է առաջացել։ Եթե ընտրությունները լինեն 2011-12 թվականներին, օրակարգի առաջին հարց լինելու էր Վանաձորի ջրամատակարարման խնդիրը, բայց այսօր արդեն 11 թվականից սկսած մինչև 16 թվականը Վանաձոր քաղաքում ունեցել ենք 9 միլիարդ 700 միլիոն դրամի ջրամատակարարման ծրագրի ներդրում։ KfW բանկի միջոցով
այդքան ներդրում է իրականացվել Վանաձորում։ Պարզ է, որ եթե ուզում ենք շուրջօրյա ջրամատակարարում ունենանք Վանաձորում, պետք են այդ խողովակները անցնեն Վանաձորի մեր ներքին ճանապարհներով։ Պարզ է, որ պետք է նաև ճանապարհների հետ կապված իհարկե խնդիրներ ունենանք, բայց եթե մենք ուզում ենք շուրջօրյա ջրամատակարարում, բնական չէ, որ պետք է նաև մտածենք ճանապարհները վերանորոգելու մասին, այսինքն անմիջապես լուծում տալ նման խնդրին ինձ թվում է տեղին չի լինի և գումարների կրկնակի փոշիացում կլիներ։ Եվ այս մասով 5 տարի շարունակ ծրագիրը իրականացվել է և ծրագիրը ավարտվել է։ Մենք բազմիցս նաև մեր թեկնածուն հանդիպումների ժամանակ հստակ ներկայացրել է, որ առաջիկայում Վանաձորում ունենալու ենք հսկա ծրագիր, որ խոսում ենք 20 միլիոն ներդրումների մասին դոլարով, իդեպ ասեմ, այդ ծրագիրը արդեն դեռ նախանցած տարվանից սկսած քննարկումների մեջ է, կներեք, անցած տարվանից սկսած քննարկումների մեջ է, Վանաձորի քաղաքապետարանի հետ ակտիվ աշխատանքները շարունակվել են մինչ օրս և շարունակվելու են նաև 2017 թվականին, որովհետև ամբողջական ջրագծին վերաբերվող ծրագիրը ավարտելուց հետո մենք սկսելու ենք նաև ասֆալտապատման աշխատանքները։ Սա ծրագիր է, որ մեր օրակարգային հարց է։ Հիմա խոսել դրա մասին, ուղղակի անտեսել պատճառները, ես կարծում եմ ճիշտ չի լինի, և 5 տարի շարունակ մենք բոլորս գիտենք, ի վերջո Վանաձորը ունեցավ շուրջօրյա ջրամատակարարում։ Դեռ մի քանի թաղամասերում իհարկե կան որոշակի խնդիրներ, բայց ես համոզված եմ, որ առաջիկայում դա էլ կլուծվի, և մենք կկարգավորենք նաև ճանապարհների խնդիրը։ Ինչ վերաբերվում է քաղաքապետարանի բյուջեի անարդյունավետ կառավարմանը և այլ և այլ, մենք բոլորը շատ լավ գիտակցում ենք, որ կան խնդիրներ, որ կապված չեն տեղական կամ մարզային իշխանություններից։ Ի վերջո մենք երկիր մոլորակի մի մասնիկն ենք, պետք է շատ լավ գիտակցենք, որ որոշ կարևոր խնդիրներ, որը վերաբերվում է զուտ սոցիալ-տնտեսական վիճակին, կապված է նաև աշխարհաքաղաքական ներկայիս իրավիճակին։ Եվ աշխարհաքաղաքական ներկայիս իրավիճակի բացասական ազդեցությունները չեն կարող իրենց բացասական ազդեցությունը չունենալ նաև Լոռու մարզում, այդ թվում նաև Վանաձոր քաղաքում։ Բայց ես վստահ եմ, որ այդ ազդեցությունների ներգործությունը մեր մարզ աստիճանաբար թուլանում է, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսի տարեստարի սոցիալ-տնտեսական վիճակում որոշակի դրական փոփոխություններ մտցնենք, և ես վստահեցնում եմ, որ մոտ ապագայում Լոռու մարզի բնակիչները և ընդհանուր Հայաստանի Հանրապետության բնակիչները անմիջապես զգալու են։ Շատ լավ, պարոն Մասպետ, ծրագրերից խոսեցինք, նաև կուզենայի մի փոքր անդրադառնայինք հանրապետական կուսակցության և իշխանության, ավելի ճիշտ, գործունեությանը Լոռու մարզում, ինչպիսի աշխատանքներ են կատարվել կամ ինչ թերացումներ կան ձեր կարծիքով ուղղակի։ Եթե գնում է թերացումների մասին, ես բազմից ասել եմ, որ գործառույթային առումով ես գոնե իմ մասով կարող եմ ասել, իմ մաս ասելով ի նկատի ունեմ մարզպետարանի մասով, մենք գործառույթային առումով գրեթե որևէ թերություն չունենք, որովհետև դա իրականացնում ենք ամենաբարձր մակարդակով։ Ես թերացում կարող եմ համարել միայն մեր սոցիալ-տնտեսական վիճակը, և երբեք մենք դա չենք թաքցրել, և մենք որպես տարածքային կառավարման մարմին թաքցնելու մտադրություն չունենք էլ, որովհետև դա մեր աշխատավոճից հեռու է։ Ընդհակառակ, մենք փորձում ենք վերհանել բոլոր այն խնդիրները, որոնք առկա են ներկա վիճակում, և այդ խնդիրների լուծման ճանապարհները փորձել գտնել, որովհետև ինչքան կոծկում ես խնդիրները, այդքան դրա լուծման մասին դու երբեք չես էլ մտածում։ Այս պարագայում պետք է բաց, թափանցիկ, անկեղծ, շիտակ հանես և խոսես բոլոր խնդիրների մասին։ Եվ մենք հենց այդ ճանապարհին ենք, որևէ թաքցնելու որևէ բան չունենք, և փորձում ենք նաև այդ լուծման ճանապարհները գտնել։ Այնպես որ կան աշխատանքի մեջ նաև թերություններ, կան աշխատանքի մեջ որոշ արատավոր երևույթներ, որոնց
մենք ոչ թե առաջնորդվում ենք որտեղ աշխատանք ընդտեղ թերություններ, բնավ, ընդհակառակ, մենք փորձում ենք այդ արատավոր երևույթների հիմքերը գտնենք, այդ թերությունների հեղինակներին գտնենք եւ փորձենք շտկենք, եթե կարիք կա, նաեւ խստագույնս պատժենք։ Սա թերացումների մասին, իսկ ձեռբերումների մասին։ Ձեռբերումները շատ են, մենք բազմաթիվ մասպետանը իր ենթակառույցներով այն կառույցն է, որ պարբերաբար հաշվետվություն է ներկայացնում, ես գոնե տարին երկու անգամ լրատվամիջոցներին մամուլի ասուլիս եմ հրավիրում, ամեն տարի նաև տարեվերջյան հաշվետվություն ենք ներկայացնում, անկեղծ ասած ձեռքբերումները շատ են, ձեռքբերումները շատ են եւ բոլոր ոլորտներում, բոլոր ոլորտներում, եթե Վանաձորի կտրվածքով նայենք, պատկերացրեք, թե Վանաձորում միշտ կարգի ներդրումային ծրագրեր են իրականացվում, սկսած Վանաձորի բժշկական կենտրոնից, վերջացրած Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնով, որի հետ ես մեծ հույսեր եմ կապում եւ դա մեր ամենաերկարաժամկետ ծրագրերն են, որ տնտեսության մեջ արագ փոփոխություն է նկատվել։ Նաեւ ճանապարհի կառուցումը։ Ես նաեւ ուզում եմ առանձնացնել Ստեփանավոն ուձուն ճանապարհահատվածը, նաև այս պահի դրությամբ աշխատանքները սկսել են Վանաձոր Ալավերդի Բագրատաշեն ճանապարհահատվածին, ճանապարհը գրեթե ամբողջությամբ փակ է այս վիճակում, իհարկե սա արագ տեմպերով Վանաձորի տնտեսության վրա նույնպես ազդելու է, որովհետև բոլորս քաջ գիտակցում ենք, որ տնտեսության զարգացման ամենակարևոր գրավականը դա որակյալ ճանապարհ ունենալն է։ Եվ մենք մոտ ապագայում 2017 թվականի վերջին արդեն ունենալու ենք առաջին կարգի ճանապարհ միջազգային բոլոր չափանիշներին համապատասխան։ Այնպես որ դրանք ծրագրեր են, որ իրականացվում են։ Եվ Վանաձորի մասով, բնականաբար այդ երրորդ մասի հատվածով Ստեփանավանի խաչմերուկից ամբողջությամբ ածնելու է ճանապարհը, լրիվ նոր ասֆալտապատ ճանապարհ կունենանք, 2017-ից արդեն հետիմ ասած Ասիական բանկի 20 միլիոն դոլարի ներդրումային ծրագիրը կսկսվի եւ մենք կսկսենք Վանաձորի նաեւ ներքին ճանապարհների վերանորոգման աշխատանքները։ Արդեն իսկ նախնական տարբերակները ունենք ըստ ճանապարհների, ըստ թաղամասերի, մենք մոտ ապագայում նաեւ կհրապարակենք այդ ճանապարհները ըստ անունների։ Պարոն Մասպետ, անընդհատ շահարկվում է այսպիսի մի արտահայտություն, թե կուսակցությունները իրենց առաջին համարների ընտրվելու դեպքում կրելու են քաղաքական պատասխանատվություն։ Հանրապետական կուսակցության լորու մարզային կառույցի ղեկավար այս առումով ինչ կասի։ Ես հենց առաջին օրվանից սկսած իհարկե պատասխանատվություն եմ կրում, որովհետև շատ լավ գիտակցում եմ այս ընտրությունների կարևորությունը։ Եվ շատ կարևոր է, որ ոչ միայն ես, այլ սկսած մեր կուսակցության առաջի համարից, Մամիկոն Ասլանյանից, մինչև վերջի համար այդ պատասխանատվությունը զգում են եւ գիտակցում են։ Ես համոզված եմ, որ մեր թիմի յուրաքանչյուր անդամ պատվով եւ պատասխանատվության է մոտենում այս ընտրություններին եւ իհարկե ընտրություններից հետո, որ կանցնեն իրենց բուն պարտականություններին։ Պատասխանատվությունը հիմքում է ամենակարևորը, որովհետև առանց պատասխանատվության զգացմամբ նույնիսկ չարժե մտնել այս քաղաքական պրոցեսների մեջ, որովհետև պատասխանատվությունը քեզ նաև պարտավորեցնում է, որ դու այո պարտավոր ես ծառայել քո քաղաքի բնակիչներին։ Եվ թերևս վերջին հարցը, պարոն Մասպետ, անդադ քարոզարշավի ընթացքում ընդդիմություն իրենց ներկայացնող կուսակցությունները եղան դեպքեր, մեկը մյուսին մեղադրելով կամ պահանջներ դնելով կամ որոշակի պայմաններ թելադրելով, տարբեր կուսակցություններ իրենց ներկայացնելով որպես իրենք են ընդդիմություն, մեկը ասում էր ես եմ ընդդիմություն, մյուսը ես եմ ընդդիմություն, մյուսը ասում էր եկեք միավորվենք, ի՞նչ տեղի ունեցավ ընդդիմության մեջ, ձև կատու անցավ, ձեր դիտարկումը ինչպիսին է։ Պարոն Արշակյան, անկեղծ ասած հենց առաջին օրվանից մեր թիմը որոշել է, որ որևէ քաղաքական ուժի հասցեին բացական բամբասանքներ եւ այլը չեն զբաղվելու։
որովհետև ես նորից պետք է կրկնեմ, կարևոր է հասկանալ այս ընտրությունների իմաստը եւ կարևորությունը։ Այս ընտրությունները տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են։ Եվ ես պատահական չէր, որ սկզբից ասեցի, ես լուրը հետևել եմ Քարոզարշավի բուն ընթացքին։ Ինձ համար զարմանալի են եղել նույնիսկ ընդդիմության կոչվածների այդ ներքին խժդժությունները։ Պայքարը միմյանց նկատմամբ, թե ով է ավելի լավ ընդդիմադիր կամ ով է ընդդիմադիր, ով է իշխանությանը ստեղծած ընդդիմություն եւ այլը եւ այլ։ Սրանք խնդիրներ են, որ ուղղակի կարող են նաեւ մեր վանաձորցիներին մոլորության մեջ գցել։ Բայց մենք չենք անդրադառնալու իրենց ներքին խնդիրներին, մենք հենց առաջին օրվանից դա որդեգրել ենք, որ մենք զբաղվելու ենք քարոշչությամբ, որովհետեւ նորից եմ կրկնում, Քարոզարշավի բուն նպատակը քո նախընտրական ծրագրերը ներկայացնելն է։ Դեռպես քաղաքականության մեջ մի այս տիպի լավ տերմին կա։ Քաղաքական հաջախորդներ։ Այս պրոցեսում քաղաքական հաջախորդներ կգան ու կգնան։ Կան մարդիկ, որ հայտարարություն են անում, որ այ ընտրվելու դեպքում Երևանից վերահսկելու ենք եւ այլը եւ այլը։ Սա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ է եւ ընտրողը ոչ թե Երևանցին կամ այլ համայնքներից է, ընտրողը Վանաձորցին է։ Եվ ընտրողը ընտրում է Վանաձորի ավականի, Վանաձորի քաղաքապետ։ Բնականաբար պետք է ընտրողն էլ վերահսկի, պետք է վերահսկվի Վանաձորի կառավարումը Վանաձորցիների կողմից, պետք է վերահսկվի ավականու կողմից, պետք է վերահսկվի Վանաձորում գործող հասարակական կազմակերպությունների եւ այլ կառույցների կողմից։ Ես չեմ ուզում անդրադառնալ մեր գործընկերներին, բայց ինձ համար մի կարևոր բան գոյություն ունի։ Սև փիարով զբաղվելը լավ ճանապարհով չի տանում։ Սև փիարով, երբ որ քաղաքական ուժերը սկսում են զբաղվել, ուղակի սեպ են խրում տեղական ինքնակառավարման եւ ժողովրդի միջեւ, որպեսզի իրենք որոշակի դիվիդենդներ հավաքեն։ Սև փիարը բերում են նրան, որ քաղաքում լարվածությունը մեծանում է։ Սև փիարը բերում են նրան, որ առողջ մթնոլորտը վերանում է։ Սև փիարը ի վերջո բերում է թշնամանքի, միջանձնային խնդիրների, եւ այս թշնամանքը ամեն ընտրություններից հետո խորանում է, փոխանցվում է սերնդե սերունդ։ Այս է ինձ անհանգստացնում, որ մի քանի ձայն ավել պակաս հավաքելու միջոցով փորձում են մարդկանց մոտ թշնամանքը խորացնել։ Ես որպես մարսպետ եւ որպես ընտրությունների պատասխանատու անձ շատ եմ կարևորում, որ ընտրություններից հետո Վանաձորում տիրի առողջ մթնոլորտ։ Եվ այն բացասական երևույթները անմիջապես վերանան, որովհետև ընտրվող ավականին, որ պետք է ընտրի նաև քաղաքապետ, ի վերջո դառնալու են բոլոր վանաձորցիների քաղաքապետը եւ ավականիները։ Եվ այս պարագայում ինձ համար ամենակարևոր խնդիրը առողջ մթնոլորտ ձևավորելն է, որովհետև շատ լավ պատկերացնում եմ, որ ընտրություններից հետո անառողջ մթնոլորտում ոչ մի քաղաքական ուժ, ոչ մի ավականի կամ քաղաքապետ չի կարող արդյունավետ կառավարումով զբաղվել, որովհետև ես հակված եմ, որ նույնիսկ շատ կարևոր է ընդդիմադիր դաշտում ընդդիմադիրներ ունենալ, բայց ընդդիմությունը պետք է լինի կառուցողական, թե ընդդիմությունը, թե քաղաքապետը, թե ավականին պետք է լինեն հանուն Վանաձորի, հանուն Վանաձորցու, այլ ոչ թե փորձեն խանգարեն եւ մթնոլորտը ընդհանուր փչացնեն։ Կարծես այսպեսի մի միտք առաջացավ, որ մոդայի կեր Քարոզարշավի ընթացքում ընդդիմություն բառը եւ այս շրջանակներում թերևս մի պահ էլ զգացվեց, որ ընդդիմությունը մի առանձին մարմին է տարբեր ընդդիմություններով եւ հանրապետական կուսակցությունը ընդդիմություն է ընդդիմության։ Դե այս պարագայում հանրապետական կուսակցությունը իր ավականու անդամներով այդքան էլ նախանձելի վիճակում չեն, որովհետև 7 քաղաքական ուժեր իրենց նախընտրական քարոշչությունը թողած
փորձում եմ փնովել Հայաստանի Հանրապետական կուսակցությանը կամ մեր տեխնացուներին։ Այս պարագայում, քանի որ մենք հաշվի առնելով իմ թվարկած խնդիրները, եւ մենք չենք ուզում կրակի վրա ուղակի յուղ լցնել, որովհետեւ այս դեպքում, եթե մենք փորձենք նույն ձևով սև փիարով զբաղվել, նորից եմ կրկնում, մենք մթնոլորտը ավելի կշիկացնենք եւ կդառնա մի պայթունավտանգ իրավիճակ։ Ամեն ինչից խուսափելով, մենք փորձում ենք զերծ մնալ տարբեր տեսակի բամբասանքներից։ Տարբեր տեսակի բամբասանքներից ընդհուպ էժանագին բամբասանքներից փորձում ենք նույնիսկ չարձագանքել, որովհետև թերթերում նաև հայտնվեցին որոշ նյութեր իմանձի հետ կապված, տեղափոխման եւ այլ եւ այլ։ Սրանք նախընտրական պատվերով տրված ուղղակի նյութեր են, որ փորձում են տարածել եւ մեր ժողովրդի մեջ այսպես թյուրեմացություն մտցնել որոշ առումներով, որպեսզի ժողովուրդը ընտրություններում իբր թե կողմնորոշվի կամ ճիշտ կողմնորոշվի կամ չկողմնորոշվի։ Այնպես որ սա բնական քաղաքական խաղեր եմ ես համարում, բայց մենք մեր քաղաքական թիմով մեր ուղիղ ճիշտ ճանապարհի չենք շեղվելու, լինելու ենք մեր բնակիչների հետ անկեղծ, ազնիվ ու շիտակ, եւ սա հենց առաջին օրվանից մենք մեզ համար որդի գրել ենք, միչեւ վերջ այդպես էլ աշխատելու ենք։ Շնորհակալություն, պարոն Մասպետ, եւ վերջում խնդրեմ, ինչ կարող եք ասնելու, վաղը չեմ այսօրը ընտրություններն են, ձեր խոսքը հասարակությանը։ Ես ուղղակի մեր իմ սիրելի վանաձորցիներին նախ ուզում եմ ասել, որ շատ ակտիվ մասնակցեմ։ Եվ շատ դեպքերում քաղաքական ուժեր կան, որ փորձում են ասել, որ վերջին տարիներին մենք ամեն ինչ արել ենք, որ ընտրությունները անցնեն արդար, ազատ, թափանցիկ, այդ տեսակ վերջին ընտրությունները եւ այլ եւ այլ։ Ի վերջո ես որպես մարսպետ եւ որպես ինչ որ չափով ընտրությունների անցկացման որակի պատասխանատու 2011 թվականից սկսած գոնե ես գիտեմ, որ ամեն ինչ արել եմ, որպեսի այդ թվում նաեւ Վանաձորում ընտրությունները անցնեն ազատ, արդար եւ թափանցիկ։ Ամեն ինչ արել եմ, որպեսի յուրաքանչյուր վանաձորցու քվե հասնի ճիշտ իր տեղ։ Այս առումով ես գիտեմ գոնե այդ մասով ինչ եմ արել, եւ բոլորին վստահեցնում եմ, որ այս ընտրությունները նույնպես անցնելու են ազատ, արդար եւ թափանցիկ, որի համար մենք մեր թիմով նաեւ, այդ թվում նաեւ ես, ի պաշտոնե պատասխանատվություն ենք կրում։ Այնպես որ դրա համար ուզում եմ մեր վանաձորցիներին ասեմ, որ անպայման մասնակցեն այս պրոցեսին, որովհետեւ դուք ձեր ձայնը տալով ցանկացած քաղաքական ուժի պատասխանատվություն եք կրում։ Եվ սա շատ կարևոր է, երբ որ դուք ընտրություն կատարելով պատասխանատվություն եք կրում Վանաձորի հետագա ճակատագրի մասին։ Եվ բնականաբար ավարտվում է Վանաձորի համար այս կարևոր քաղաքական գործընթացը։ Ուզում եմ վստահեցնել մեր վանաձորցիներին, որ մեր թիմը առողջ թիմ է, մեր թիմի ղեկավարը Մամիկոն Ասլանյանը օժտված է մարդկային բոլոր դրական հատկանիշներով, օժտված է աշխատանքի մեջ բոլոր դրական հատկանիշներով, որովհետև շատ կարևոր է, երբ որ մարդը ղեկավարելու ձիրք ունի, շատ կարևոր է, երբ որ մարդը կարող է եւ ի վիճակի է քաղաքի կառավարիչ լինել, շատ կարևոր է, երբ որ մարդը մտածում է եւ սիրում է քաղաքը, մտածում է քաղաքի մասին։ Սրանք փոքրիկ դետալներ են, բայց երբ որ այս դետալները դառնում են ամբողջական, մարդու մասին արդեն հստակ կարողանում ես կարծիք կազմել եւ վստահ ասել, որ մեր թիմը պատրաստ է ղեկավարել եւ վերցնել քաղաքի կառավարումը, որովհետեւ մենք ինքներս հակված ենք սահուն սերնդափոխության։ Մենք ինքներս հասկանում ենք, որ ժամանակի հետ պետք է համընթաց քայլել, եւ բնականաբար կադրային փոփոխություններ պարտադիր են նաեւ մեր շարքերում։ Մենք երբեք դա չենք թաքցրել, եւ հիմա էլ ասում ենք, որ
պարբերաբար սահուն սերնդափոխության կողմնակից ենք եւ դա իրականություն ենք դարձնելու։ Այս առումով պետք է կոչ անեմ մեր վանաձորցիներին ակտիվ մասնակցելուց բացի վստահեն եւ ընտրեն մեր թիմին, ընտրեն համար 6-ին Մամիկոն Ասլանյանին։ Այսքանով եզրափակում ենք Քարոզ արշավի ընթացքը, մենք այլևս իրավունք չունենք քարոզելու, քարոշչական հաղորդում հեռարձակելու եւ ցանկանանք բոլորիս բարի լավ ընտրություններ։ Բարեկամներ, եթերում տեսակետներ, տեսակետի հյուրներ, Լոռու մարզպետ, Հայաստանի Հանրապետական կուսակցության Լոռու մարզային կազմակերպության նախագահ պարոն Արթուր Նալբանդյանը։ Շնորհակալություն, պարոն մարզպետ։ Ես էլ եմ շնորհակալ պարոն Աղշակյան հրավերի համար։